Սահմանի վրա 1000 կոմարտմետր գազը 185 դոլար է, եւ նա իջավ 165 դոլարի, կգրեմ 15 թվականի հունվարի 1-ից, սակայն այդ փուլում սակագինը չի չափ սպառողի համար։ Սակագինը մնաց նույնը, այն ժամանակ 311 դոլար էր միջին կշռված սակագինը։ Այսինքն սահմանի վրա իջավ 189-ից 165, սակայն սպառողի համար վերջնական այդ սակագինը վերջնական չնվազեց եւ 8.9 միլիարդ դրամ մնաց Գազպրոմին։ 8.9 միլիարդ, սա պաշտոնական թվեր է, ինչ որ ասում եմ։ 8.9 միլիարդ դրամ։ Հետագայում արդեն 16 թվականի հուլիսի 1-ից, այսինքն տարիուկես հետո, արդեն երբ որ 165 դոլարի իջավ 150 դոլարի, այդտեղ սակագինը իջավ։ Հետագայում արդեն, երբ որ 150 մնաց սահմանի վրա, սակայն որոշակի բոնուս արեց Գազպրոմ, Ռուսաստանի Գազպրոմը, որը 13.4 միլիարդ դրամ է որպես պահպանվող գումար Գազպրոմի համակարգում, սակագին իջավ, բայց քանի որ 15, 16, 17, 18, 4 տարիների ընթացքում 8.9 միլիարդ դրամը, որ ամեն տարի, ոնց որ այդ սահմանի վրա գազի իգնի իջեցման արդյունքում ուտակվում է Գազպրոմով, այսինքն 8.9 միլիարդ անգամ 4 տարի, մենք ստանում ենք բավականին մի մեծ գումար, 35-6 միլիարդ դրամ, որը մեզ հետաքրել է, թե որ ոլորտներում է այդ գումարը ծախսվել, որտեղ նա նույնպես կարող է գնալ գազի վերջնական սպառողի համար, սակագինի իջեցման համար։ Սա դերևս մենք ուրեմն ուսումնասիրենք այդ ծախսի ուղղությունը, բնականաբար այնտեղ ուրեմն վերապատրաստման կենտրոն է կառուցվել եւ այլ եւ այլ, բայց սա ծախսերի նպատակահարմարության հարց է, որը պետք է քննարկվի, որտեղ տեսեք բնական մենաշնորը, սա այն մասնագիտական կարծիքն է, այն ոլորտը չէ, որ ուրեմն սոցիալական խնդիրները կամ եւ այլը հաշվի չառնելով ուղղակի մեկ միակողմանի շահերի սպասարկման մենք տեսանկյունից դիտարկ ենք։ Եվ այս առումով ես պետք է ասեմ, որ իմ որպես մասնագետի, որպես տնտեսագետի հիմնական եզրակացություններից մեկը պետք է լինի այն, որ իհարկե պետք է բանակցությունները շարունակեն եւ հնարավորության դեպքում սահմանի վրա գազի գնի հավանական իջեցում մենք ակնկալենք, որովհետեւ Եվրասիական տնտեսական միության մեկ այլ երկիր ստանում է 132 դոլար սահմանի վրա։ Ես չեմ ուզում համադրելի ասեմ դա, բայց կարծում եմ, որ այստեղ հետարքի հնարավորություններ կա, սա մեկ, և երկրորդը, շատ ավելի հետարքի բան եմ ասելու, իսկ ինչու չքննարկել այն հարցը, որ գազի փոխադրման համակարգը, խնդրում եմ ուշադրություն, գազի բաշխման համակարգը չտարանջատեն։ Այսինքն թող էլի մնա Գազպրոմը իր գործառույթները կատարի, բայց գազի փոխադրումը գազի բաշխումից տարանջատեն։ Միգուցե մենք հայտարարենք մրցույթ բաշխման համար ըստ ռեգիոնների, ոնց որ շատ երկրներում կա, ասենք Երևան, կենտրոն Հայաստանի, հյուսիս, հարավ, և ըստ նպատակահարմարության քննարկենք, որ կարող են այդ մրցույթի մասնակցեն տարբեր մասնագիտացված կազմակերպությունները, օպերատորներ, որոնք մեկ այլ գնով կառաջարկեն, ասենք գազի բաշխումը ավելի ցածր շահութաբերության դիցուկ, պահպանելով նաև Գազպրոմի շահերը։ Ինչու՞ չգնալ, ամբողջ աշխարհը գնում է ազատականացման ճանապարհով, մենք էլ առաջարկում ենք, անձամբ մենք էլ վերջնական մեր իզրակացությունը կգրենք, որ փոխադրումը բաշխումից կգրում են տարանջատվի։ Սա ամբողջ աշխարհում ամենաանթրուված գործիքներից և ձևերից մեկն է։ Եվ ամփոփելով այս գազի այս հատվածը, պետք է ասեմ, որ իսկ մենք ունենք այսօր միջին կշռված սակագին 255 դոլար, ուրեմն 1000 կոմարտմետրի համար, այստեղ երկու խնդիր կա։ Մենք մի խնդիրը հետևյալը, իսկ ինչի պետք է երկու մենք խումբ ունենանք սակագին, միշտ 10000 կոմարտմետր եւ 10000 կոմարտմետրից ավել։ Ո՞վ ասել, որ մենք չենք կարող ունենալ մի սակագին միջև 1000 կոմարտմետր, չգիտեմ, միջև 5000 կամ 6000 եւ այլն։ Նույն եվրոպական շատ երկրներում ընդունված է, որ համատիրությունները միասնական բաժանորդ են դառնում եւ հաստատ 10000 կոմարտմետրից ավել տասներած ուրեմն սպառման ծավալը, որ ընդգնեն ավելի այսպես բոնուսային սակագին տակ։ Ես չեմ ասում, դա պատրաստի այդպես պետք է լինի, բայց ասում եմ աշխարհում ընդունված տարբեր գործիքներ, որպեսզի հակադարձումը չլինի այնպես, որ բալանսը ոնց պահենք, բայց դեպքում Գազպրոմը տարբեր ձև է կա, մենք պետք է որոշենք, ես մի անգամ ասել եմ, որ անցած կառավարության մեմ ասած անարդյունավետ քաղաքականության հետևանքով, երբ որ մենք ջերմոցների եւ այդ տեսարանի սուբյեկտներին, ես օրինակից եմ դրան, գազի 1 կոմարտմետրը տվեցինք 100 դրամով, բնակչի համար 135 դրամն է, 1 կոմարտմետրը։ Սոցիալապես անապահով խավիարը 80 դրամա։ Մենք ջերմոցների եւ մյուս սուբյեկտներին տվեցինք 100 դրամով, եւ Գազպրոմը գրած է քայլի, այդ զերչանը ես ընդունում եմ, շատ լավ է, բայց
Գազի սպառնացավալները այդ տնտեսվարություններին չաճեցին։ Երբ որ դու գինի իջացնում ես, սպառնացավալը դի մեծանա։ Փակում է այդ տնտեսագիտական։ Դա չեղավ, որտեղ կառավարությունը անցավ, չգնաց նրան, որ փոքր միջի բիզնես համալող այդ ոլորտներին, այլ գործիքներով չնպաստեց։ Մարչերի վարկեր, լոգիստիկ համակարգ, ջերմոսների բերքի մթերման համակարգ եւ այլ եւ այլը, լոգիստիկ ճանապարհային կանոնների հետ կապված որոշակի իրավիճակներ։ Երբ որ դու մի կոմպոնենտը դնում ես, բայց մյուս 4-5 կոմպոնենտը բացակայում է, բիզնեսը աջակցություն չունի։